прослушки нет. Значит, можем начинать. Կոնկրետ որ քաղաքից եք կապ հաստատել արդյոք։ Պետախտիկվայից, ինչպես միշտ։ Հա, ինչպես միշտ։ Խաղաղը ինչ վիճակ է այս պահին։ Այս պահին խաղաղը, բայց գիտեք, ամեն անգամ հարցազրույցներ տալուց վախենում եմ, երբ որ ասում եմ խաղաղը, որովհետև հենց եթերի ժամանակ շատ է եղել, որ հենց սկսել են ամբողջ կենտրոնի հրդրահարգնել ու ստիպված ասենք եթերի ժամանակ պետք է իջնես ռամբապաստարան։ Սովորաբար այս ժամերին չեն կրակում, արդեն ոնց որ թե սովորել ենք, թե որ ժամին պետք է կրակեն, ասենք մեր առօրյա գործերը հասցնենք, վերջացնենք, որ պատրաստ լինենք այդ ժամից այդ ժամը, ասենք արդյոք կրակել, թե հրթիռակոծման մասին է խոսքը։ Հա, կրակել, ասում հրթիռահարությունների մասին, ամբողջ երկրի կենտրոնու հարավը հրթիռահարվում է։ Եթե հիմա այդպեսի բան սկսվի, դու ստիպված ես լինելու թողնել համակարգիչը իջնել։ Այո, այո, եթե լինի նման բան, շատ է եղել, առաջին անգամը չէ։ Ուղղակի ամեն անգամ ժողովրդական լեզվով ասած աչքով չեմ ուզում տալ, երբ որ ասում եմ հանգիստ են քնել, ամեն ինչ նորմալ է, հակառակը նման լինում են նման դեպքեր։ Այո, համակարգիչը թողնեմ, իջնեմ ռմբապաստարան, 3 հարկ պետք է ոտքով իջնես, այդ ժամանակ չպետք է նստել լիֆտ, ասենք վերելակ չպետք է նստել, որովհետև վերելակը ամենախոցելի տեղերից մեկն է։ Ինքը իջնում է մինչև ներքև, եւ ներքևում է, չէ՞, իր հատուկ, այսպես ռուսեն լեզվով ասած, շախտաունի, չգիտեմ հայերեն ոնց է տերմինը։ Արդյոք ուզում եմ նաև հարցնել, այդ դեպքում արդեն հայտնի են այն բնակավայրերը, որոնք հատկապես գտնվում են Համասի թիրախի տակ։ Այո, հենց սկզբից էլ հայտնի էին, սկզբից նրանք հրդրահարում են գազայի ոտուց մի քանի կիլոմետր ընդամենը հեռավորության վրա գտնվող այն կիբուցներն ու բնակավայրերն ու քաղաքներն, ինչպիսիք են Սդերոտ, ասենք, եւ Նախալ Օզը եւ այդ Օֆակիմ այդ քաղաքները, ասենք կիբուց Բերին եւ մոտ 25 բնակավայր, որտեղ որ նաեւ Համասի քրոայինները կարողացան շատ հաշված ռոպեների ընթացքում, հա, ներթապանցել քաղաքներում, ասենք, իրենց վայրագությունները անցկացնել, դրանից հետո արդեն հաջորդ հարվածը հասցվում է, ասենք, հարավային խոշոր կենտրոններին, Աշկելոնին, Աշդոդին, հետո արդեն անդրադառնում են Բերշևա, Կիրյատգատ, այս քաղաքներն են, որոնք որ հայաշատ կենտրոններն արդեն Աշկելոն, Աշդոդ, Բերշևա, Կիրյատգատ, այնց հետո արդեն կենտրոնական քաղաքներն են երկրի, մի քիչ հարավում ավելի մոտ գտնվող Ռիշոն Լեցոնն է շատ մեծ հայկական կենտրոն է, հայաշատ քաղաք է, հետո արդեն Բաթյան, Խոլոն, Պետախտիկվա, Թել Ավիվ, բոլոր այս քաղաքներն անմիջապես հայտնվում են հրդիրահարումների, ուրեմն տակ ընդ որում այս վերջին հրդիրահարումների ժամանակ օգտագործվում են ավելի խոշոր տրամաչափի հրդիրներ, ես չգիտեմ կոնկրետ ինչ տրամաչափի են, բայց դրանց, որ օդի մեջ խոցում են այդ պատյունը, ասենք նույնիսկ հավակում էլ չէ, ասենք Տել Ավիվում է տեղի ունեցել այդ պայթյունը, դրա ձայնը, ասենք, կարող է մինչև մի քանի կիլոմետր շարավղով տարածվել, այսինքն Տել Ավիվում հարվածեցին հրթիռը, մենք այստեղ ապակիներ նույնիսկ կարող է այդ հարվածից, ասենք, շարժվել։ Եվ այն, ինչ նկարագրում ես, ամենօրյա ռեժիմով տեղի ունենում։ Այո, այո, ամենօրյա ռեժիմով, մեկ-մեկ, ասենք, շատ հազվադեպ է լինում, որ Պետախտիկվային մոռանում են, ասենք, կոնկրետ մեր քաղաքը, բայց երկրի կենտրոնը ամեն անգամ նույն պատմությունն է, ամեն օր չեն մոռանում, բայց անկեղծ պետք է խոստովանել, որ հրդրահարումների ինտենսիվությունը թուլացել է։ Ինչն է պատճառը, միգուցե շրջափակումն է արդեն ազդել, կամ այդ Համասի թունելային քաղաքն է հայտնաբերվել, որտեղից… Չէ, թունելային քաղաքը չի այդ ամբողջությամբ հայտնաբերվել, հրեական զինվորները չեն ներխուժում այս թունելները, մի քանի պատճառներով, հիմնականն այն է, որ արդեն զինվորները, զորքը, Իսրայելը հասել է Գազայի կենտրոնին, այսինքն հենց Գազա քաղաքի կենտրոնը, որտեղից որ հրդիրահարվում է երկրի կենտրոնը, զորքը գտնվում է այստեղ արդեն, նույնիսկ 3 կադրերի ցուցադրվում, որ Համասի խորտարանում են մտել զինվորները դիվատի։ Բարձր, մենք այսօր ստացանք այդ տեղեկությունը, Իսրայելի բանակը հաղորդում է Գազայում Համասի ղեկավարած խորհրդարանի կառավարության շենքերը գրավելու մասին, այսինքն հաստատվում է այդ տեղեկությունը։ Այո, այո, երեկոյան արդեն մենք ունենք նման տեղեկություններ, նկարներով, որ Գիվատի ճոկատը արդեն մտել են խորհրդարան, խորհրդարանի շենքներին վերցա, այնտեղ գրավելու բան չկար, հասկանում եք, Համասի գրոհայինները իրենց պետական կառույցները չեն պաշտպանում, նրանք հիմնականում գտնվում են իրենց թունելներում,
Եվ շատ աղբյուրներ, որ ուսումնասիրում ես նույնիսկ Ղարաբաղական Համասի գրոհայինները, երբ որ դուրս են գալիս իրենց թունելներից, քաղաքը չեն ճանաչում։ Եվ այդ ամբողջ իրենց այսպես աշխատանքի շնորհիվ։ Լավ, թունելներում ինչքան է հնարավոր դիմադրել։ Գիտեք, ուրեմն մոտ Արցախի 44-օրյա պատերազմի ժամանակ մենք մի քանի օր կտրվել էինք արտաքին աշխարհի, զենք զինամթերք չէր մտնում, արդեն խնդիր էր ստեղծվել մեզ համար։ Այս մարտիկ 16 տարի թունելներ են փորում, Գազայի բնակչության տղամարդկանց մեծ մասը զբաղված է իրենց առօրյական աշխատանքը թունել փորելն։ Պարզապես ուրիշ աշխատանք այս մարտիկ չունեն, միայն թունել են փորում, ամիսը 150-ից 200 դոլարով ընդամենը, ասենք մեծ գումարներ չեն, որ վճարում են այս մարդկանց։ Եվ այդ մասին միշտ իմացել են, թե նորեկ բարձր։ Այո, այո, այդ մասին միշտ իմացել են, գիտեցել են, միշտ իրենց հետախուզությունը աշխատել է, բայց ասենք, երբ որ միակողմանի, երբ որ Գազայի գործարանի Շարոնի ծրագրով դուրս եկավ հրեական բանակը, այսինքն Համասը ստացավ լայն հնարավորություններ այդ թունելների միջոցով Եգիպտոսի սահման փորած թունելներով ցանկացած պարագա ներկայել դեպի Գազա, եւ քաղաքի ներսում մոտ ոսում են, որ 450-ից մինչեւ 500 կիլոմետր երկարությամբ թունելներ ունեն։ Ասենք թեկուզ այդ հայտնի հիվանդանոցը, որ կա, որ մեղադրում են Իսրայելին հարվածելու դրատակ ամբողջությամբ, ոչ թե մեկ թունել է մի շերտով, այլ մի քանի շերտ, բազմաշեր թունելներ են պատրաստված, ընդ որում իրենց այսպես օտարակիչներով, իրանց ուրեմն համակարգերով, ջրամատակարարման համակարգերով, նույնիսկ խովակներ են, նավտատար, բենզինատար, այսպես նավտատար չէ, բենզինատար խովակներ են քաշել թունելները մեկը մյուսին կապելով, որովհետև այդ օտարակիչները, որ գտնվում են շատ մեծ խորության վրա, մինչև 20-25 մետր խորության եւ ավելի խորության վրա, այդ օտարակիչները աշխատեցնելու համար գեներատորներ են պետք, որոնք որ պետք այդ ամբողջ թունելային համակարգը էլեկտրականությամբ ծնեն։ Ու պատկերացեք, դրա համար է հիմա սրանց կռիվը, որ անտակ գալ բենզին են պահանջում Իսրայելից, որ Իսրայելը դուտա բենզին բերեն իբր հիվանդանոցներին, հիվանդների համար։ Իսկ Իսրայելը բենզին չի տալիս, հենց դրա նպատակով, որ իրենց ունեցած բենզինը օգտագործեն ու վերջանա։ Իսկ այդ ձեր ասած մեր Արցախի պատերազմը, որ կտրվել էր բլոկադայի մեջ, Գազայի գոտին բլոկադայի մեջ երբեք չի եղել։ Մի մոռացեք, ունեն իրենք ընդհանուր սահման Եգիպտոսի հետ, եւ Եգիպտոսից բոլոր անհրաժեշտ պարագաները նրանք ստացել են։ Դե հիմա այդ ամենը վերահսկվում է։ Այդ ամենը վերահսկվում է, հա, բայց չպետք է մոռանալ, որ Եգիպտոս մինչեւ Եգիպտոսի սահմանը, նույնիսկ Եգիպտոսի սահմանից ներս իրենք թունելներ ունեն փորած։ Այնպես չէ, որ Եգիպտոսի ամբողջ տարածքը վերահսկվում է, եւ Եգիպտական բանակին այսպես շատ ծերնդու այդ թունելները վերահսկել։ Այսինքն Համասը պատրաստվել է երկարատև դիմադրության։ Այո, մեկ 10 Այնպես չի, որ չի հաշվարկել, ինչպիսի հակահարձակում կարող էր լինել Իսրայելի կողմը։ Չի հաշվարկել, իրենք լավ էլ գիտեն Իսրայելի ողջ հզորությունը, իրենք լավ էլ գիտեն, թե Իսրայելը ինչպիսի զենքեր ունի, ինչ հնարավորություններ ունի, գիտի, որ Իսրայելի թիկունքում կագնած է, ասենք, Ամերիկայի միացյալ նահանգներ, երբ որ Իսրայելի զենքը վերջանում է, Իսրայելում ամեն ինչ հաշվարկված է, ասենք, Իսրայելը պատրաստ չէ երկարատև պատերազմներ մղելու։ Իսկ սկզբանե Իսրայելի բոլոր պատերազմները, որ նայում ես, 7-օրյա պատերազմը, այսպես Յոմ Քիպուրի պատերազմը, այսինքն մի քանի օր տևող պատերազմներ են, ամենաշատը, ասենք, որ տևում են ռազմական օպերացիաներն են, 51 օր նախանցյալ տարի տևած այդ ռազմական օպերացիաներ իսլամական ջիհադ կազմակերպության դեմ, նույնիսկ Գազայի գոտուց այդ ժամանակ Համասը չէր միացել, ու Համասը այսպես կողքից նայում էր, թե նույնիսկ իրենց տարածքները Գազայի գոտու ոնց են հրդիրահարվում, բայց իրենց օֆիսներն ու իրենց մարտական հենակետերն այդ անգամ անվնաս մնացին։ Եվ տեսնելով կողքից, թե Իսրայելը ինչպիսի միջոցներ է օգտագործում, ինչ հնարավորություններ է օգտագործում, ԱԹՍ-ներ, օդուժ, հիմնականում Իսրայելը օդուժով է կրվում, այսինքն ենթադրենք, երբ որ արդեն հեշտ է հասնում է հենց ավտոմատներով մոտիկ հեռավորության վրա մարտերի, այս մարտերում Իսրայելը կարող է նաև շատ զոհեր տալ, որովհետև արաբ զինվորներն էլ մինչև նրանք շահիդներ են, նրանց համար կյանքը ինչ ունի, ինչպես որ իրենք վտանգում են սեփական կյանքը, նույն ձևով վտանգում են նաև իրենց երեխաների, իրենց մայրերի, իրենց ընտանիքների կյանքը, նրանք ոչինչի առաջ չեն կարում։ Լավ, ի՞նչն է ստիպում իսրայելական բանակին խփել մանկապարտեզին, հիվանդանոցին։ Հիմա ասեմ,
Ուրեմն ցավոք սրտի, սա արդեն վաղուց գոյություն ունեցող պրակտիկա է, Համասը, Հեզբոլահը, այս տիպի կազմակերպությունները հաբեկչական օգտագործում են խաղաղ բնակչությունը իրենց նպատակների համար։ Ենթադրենք Գազայի գոտու հենց այդ հիվանդանոցը, իր այդ հիվանդանոցի տակ մի քանի հատ շերտերով թունելներ կան, որտեղ իրենց հրթիռային, ուրեմն հենց հիվանդանոցի տակ։ Հենց հիվանդանոցի տակ, երեք օրինակ Իսրայելի պաշտպանության բանակի խոսնակը հենց գնացել էր Գազայի գոտի և հենց հիվանդանոցի անը մոռացա, ռասիստի էր կարծը, երեխաների հիվանդանոց էր, մանկական հիվանդանոց։ Մանկական հիվանդանոցի ներսում հայտնաբերել էին 20 մետր խորությամբ թունել, որտեղ հայտնաբերվել էին և պայթուցիկ նյութեր, հենց հիվանդանոցի, մանկական հիվանդանոցի ներտակը 20 մետր խորության վրա, և այնտեղ ցավոք սրտի հայտնաբերել էին նաև կաթի շիշ, ասենք հրեական երեխաների, այսինքն այնտեղ պահված են եղել նաև հրեա երեխաները, որոնց պատանդները, պատանդները, այո, կերևարված։ Դե հենց այդ հիվանդանոցի վրա հարցակումն էլ կարծեմ կանգնեցրել է բանակցությունը պատանդների հարցով։ Դա ուղղակի պատրվակ է, Համասը միշտ սիրում է այսպես արաբական ձևով առևտուր անել, հա սկզբից մի հատ կին է ասում, այդուհետ կինը փոխում է, ավելու է բարձրացնում, այսինքն անընդհատ, տեսեք վերցրեք, թեկուզ մեր Հայաստանը, հա, մեր ռազմագերիները 2020 թվականից գերության մեջ են, և ամբողջ միջազգային հանրության ճնշումը, Հայաստանի Հանրապետության կառավարության և բողոքները մեր մայրի, ոչ մի արդյունք չեն տալիս, այս մարդկանց ուղեղը ուրիշ ձև է աշխատում, հասկանում եք, մենք որպես նորմալ քաղաքակից մարդիկ չեն կարող այս մարդկանց ուղերի ծալկերը հասկանալ, թե սրանք ինչ ձև են մտածում, այսինքն դիմացի մարդուն ցավ պատճառելը, անընդհատ այսպես ցավի մեջ պահելից այս մարդիկ հաջող են ստանում, և այսինքն չզարմանաք, որ մակի գրասենյակի տակ է լինեն հրտիրներ, չզարմանաք, որ ասենք բոլոր մանկապարտեզների տակ լինեն հրտիրներ, ռազմական բազաներ, Համասի իր հիմնական ռազմական հենակետերը կառուցում է մանկապարտեզների, դպրոցների, հիվանդանոցների տակ, որպեսզի հանկարծ մեկ հրտիր ասենք կպնի մանկապարտեզին, հանեն երեխաներին ցույց տան, տեսնեն խփել են մեր երեխաներին, և սա ոչ միջազգային հանրությանը Իսրայելի դեմ նոր գործողություններ անելու առիթ պետք է տա։